Levon Տեր-Պետրոսյանի ղեկավարած Հայազգային կոնգրեսը ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանից խնդրում է իրենց տրամադրել Հայաստանից մշտապես բացակայող, բայց ընտրացուցակներում ընդգրկված քաղաքացիների լիակատար ցանկը, չկատարելով մեր խնդրանքը, դուք կասկածի տակ կդնեք առաջիկա ընտրությունների օրինականությունը և մեծ հարված կհասնեք Հայաստանի միջազգային վարկին։ Ընտրացուցակներում ընդգրկված երկրից մշտապես բացակա քաղաքացիների անունները ձեզ ստուգապես հայտնի են, քանի որ մարտահարմարի ընթացքում դրանք բնակիչների հաշվառման պետական Registri հիման վրա ճշտվել են անվանական կարգով եւ բացի այդ ձեր ձեռքի տակ են սահմանային անցակետերում արված ելումուտի նշումները, նշված է ոստիկանապետին ուղված նամակում։ Նշենք, որ կոնգրեսի այս նախաձեռնությանն այսօր միացել է նաեւ հայ հեղափոխական դաշնակցությունը, մասնավորապես Գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանն այսօր իր ստորագրությունը դրեց ոստիկանապետին ուղված այս նամակի տակ։ Արմեն Ռուստամյանը հակադարձեց ոստիկանության այն պնդումներին, թե իրենք չեն տիրապետում Հայաստանից բացակայող քաղաքացիների տվյալներին։ Դեմ կարծում, որ չեն տիրապետում, լավ էլ տիրապետում են։ Այդ ինչի՞ մյուս տվյալներին տիրապետում են, այդ տվյալներին չեն տիրապետում։ Ինձ որ տվյալը պետքա տիրապետում է, որը պետք չեն տիրապետում։ Մեր համար ակնհայտ է, որ ցուցակները ուղղացված են։ Որևէ մարմին Հայաստանում կա, որ ճշգրտորեն տիրապետում է, թե ով է Հայաստանում մշտապես բնակվում եւ ով ոչ, դա ոստիկանությունն է։ Շատ բարձրակարգ համակարգչային գործի փորձագետ պետք չի լինել, որ այդ տվյալների բազայից շատ արագ այդ բոլոր տվյալները հանվեն։ Նշենք, որ ՀԱԿ ղեկավար Լևոն Զուրաբյանն Ազատություն ռադիոկանալին փոխանցեց, որ կոնգրեսն այժմ բանակցում է քաղաքական մյուս ուժերի ժառանգության եւ բարգավաճ Հայաստանի հետ, որպիսի նրանք եւս միանան իրենց նամակին։ Իսկ եթե չմիանան, ուրեմն ուղղակի մեր եւ դաշնակցության անունից կուղարկենք։ Մեծամասնական ընտրակարգով խորհրդարանի ընտրություններին մասնակցելու նպատակով գրանցված թեկնածուների քաղաքական հակադրությունն ընդգծված է 41 ընտրատարածքներից 31-ում։ 31 ընտրատարածքներում արտախորհրդարանական ընդդիմությունը Հայազգային կոնգրեսը կպայքարի ներկայումս խորհրդարանական մեծամասնություն ունեցող հանրապետական կուսակցության դեմ։ Ազատություն ռադիոկանի զրուցակից քաղաքական վերլուծաբան Էդգար Վարդանյանի գնահատմամբ արտաքուստ հետաքրքիր պայքարի մասին են վկայում մեծամասնական ընտրակարգով գրանցվածների կերպարները։ Նախ եւ առաջ դա իհարկե թիվ 7 ընտրատարածքն է, որտեղ առաջադրված է ուրեմն Նիկոլ Փաշինյանը եւ Սամվել Ալեքսանյանը։ Ուրեմն սա իհարկե լինելու է բավականին աղմկոտ ընտրատարածք, աղմկոտ ընտրություններ։ Ես կարծում եմ մենք շատ եւ շատ տարբեր տեսակի լուրեր ենք լսելու, ուշադրության կենտրոնում է լինելու այս ընտրատարածքը բոլորի։ Ուրեմն թիվ 1 ընտրատարածքը ես կանվանեի ասող խոսողների ընտրատարածք։ Այստեղ մարդիկ են, որոնք իրենց մասնագիտության բերումով շատ են սիրում խոսել, շատ են սիրում բանավիճել, աղմուկ անել եւ այլն։ Գայան Հարուստամյանն է, ինչպես նաեւ Ռուբեն Հայրապետյանը, որը նույնպես այսպես օդիոս ինչ որ կերպար է, չէ՞, եւ հաճախ է լինում ուշադրության կենտրոնում լրագրողների։ Իդեպ նշեմ, որ այս երկու ընտրատարածքներում առաջադրված Հայազգային կոնգրեսի աջակցությունը վայելող падգամավորության թեկնածուները լրագրողներ Նիկոլ Փաշինյանը եւ Գայանե Արուստամյանը բանավեճի առաջարկ են հնչեցրել։ Նիկոլ Փաշինյանը բանավեճի է հրավիրել Սամվել Ալեքսանյանին, Գայանե Արուստամյանը Ռուբեն Հայրապետյանին, թե Սամվել Ալեքսանյանը, թե Ռուբեն Հայրապետյանը դեռ չեն համաձայնել մասնակցել բանավեճի։ Իդեպ նշեմ նաեւ, որ թիվ 1 ընտրատարածքում գրանցվել է ժառանգությունից Ստյոպա Սաֆարյանը նույնպես։ Բացի թիվ 1-ից ևս 5 այլ ընտրատարածքներում սպասվում է պայքար Հայազգային կոնգրեսի եւ ժառանգության թեկնածուների միջեւ։ 41 ընտրատարածքներից 8-ում գրանցված են թեկնածուներ եւ հանրապետականից եւ Բարգավաճ Հայաստանից։ Թիվ 28 ընտրատարածքում սակայն Բարգավաճ Հայաստանի առաջնորդ Գագիկ Ծառուկյանի դեմ հանրապետական թեկնածու չկա։ Մեր զրուցակից քաղաքական մեկնաբանը նշեց, որ կոալիցիոն ուժերի առաջադրումները պատահական չեն։ Այն, որ ընտրատարածքները բաժանված է, դա ակնհայտ է, ինչու, որովհետև այստեղ ԲՀԿ-ն ոչ բոլոր ընտրատարածքներում է ուրեմն թեկնածու առաջադրել, եւ բավականին քիչ կարելի ասել, հա, համատարբեր քիչ ընտրատարածքներում է ԲՀԿ-ն առաջադրել։ Էդգար Վարդանյանը նշեց, որ առանձին դեպքերում կարող է եւ անզսպելի լինել կոալիցիոն դաշնակիցների պայքարը։ Հնարավոր է նույնպես լինեն պայմանավորվածություններ, այսինքն խաղ խաղան, որ այ տեսեք նույնիսկ իշխանության ներսում
կա մրցակցություն, այնպես չէ, որ ամեն ինչ պայմանավորված է, բայց նաև կարող են լինել որոշակի ինտրատարածքներ, որտեղ իսկականից ռեալ պայքար լինի։ Եվ ավելացնեմ, որ Էդգար Վարդանյանի խոսքով հիմա պարզ երևում է, որ ընտրապայքարի մեջ մտնող ուժերը չունեն հավասար պայմաններ։ Վարչական ռեսուրսի օգտագործման առավելությունն ըստ մեկնաբանի սահմանափակում է ընտրության հավասար հնարավորությունը, իսկ այս դեպքում ընտրությունների միջոցով ոչ թե իրացում է քաղաքացիների ինտրական իրավունքը, այլ ինչպես նշեց մեր զրուցակիցը, ընդամենը տեղի է ունենում համապետական միջոցառում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն իր ղեկավարած կառույցի տարեկան գործունեությունն ամփոփելիս հայտարարեց, որ ինքն այսպես կոչված անկլան պաշտպան է։ Այդ իմաստով քաղաքական ուժերը երբեք չեն շահագրգռված լինելու, որպեսզի ես լինեմ ուժեղ։ Կարեն Անդրեսյանը նկատի ունի այն, որ ինքը որևէ թիմի անդամ չէ, որևէ կլանի չի պատկանում, դա ըստ նրա պետք է լիներ իր ուժեղ կողմը, բայց Հայաստանում այլ կերպ է, պաշտպանի ինստիտուտը չի կարող լինել ուժեղ, որովհետև այս երկրում պետք է որևէ թիմի անդամ լինես, նշեց Անդրեսյանը։ Եթե ոնց ասա, եթե մարդու տեխնացիոն առաջարկումը, պաշտպանի տեխնացիոն առաջարկումը Հանրապետության նախագահ եւ քաղաքական մեծամասնությունը նույն հանրապետական գուսակցությունն է, այսինքն նախագահի գուսակցությունն է, բնականաբար այդ ձայների մեծամասնությամբ ընտրվելու հանգամանքը, հա, որոշակի ազդեցություն ունենում է, եթե կարողանա մի բան ապացուցի, որ ընտրվելու այդ հանգամանքը նման ձևով գործում չի հանդիսանում իր գործունեության համար, սա պետք է դեռևս ցույց տա։ Ի պատասխան Ազատություն ռադիոկանի հարցին Անդրեսյանը Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը քանակապես չի կարող գնահատել, այլ բան է որակական գնահատականը։ Եթե մեզ մոտ մենք անհանգստանում ենք, ասենք մարդուն խոշտանգելու հետ կապված, Դանիայում անհանգստանում են, եթե ինչ որ մեկը աշխատանքի ընդունելուց լավ չի վերաբերվում այս կամ այն փոքրամասնության նկատմամբ։ Այս սա է տարբերությունը Դանիայի եւ Հայաստանի, եթե պետք է նման համատություններ։ Անդրեսյանն առանձնացնում է արդար դատաքննության իրավունքը։ Բոլոր երկրներում լինում են եւ քաշքշուկներ, եւ խնդիրներ, եւ բռնություններ, բայց բոլոր երկրներում դու կարողանում ես քո խնդիրը լուծել դատարանում ի վերջո այս կամ այն քաշքշուկից հետո եւ ստանալ արդարացի վճիռներ։ Այսինքն, եթե ուզում ենք եւ միջին եվրոպացու հետ համատենք միջին հային, մենք էլ լինելով եվրոպացի, պետք է ասենք, որ բոլոր հարցերում նմանություններ կան, իսկ ամենատխուր տարբերությունը դատական պաշտպանության արդյունավետությունն է։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գնահատմամբ հայաստանի քաղաքացի ընտրությունների ժամանակ իր ընտրական իրավունքից պարզապես չի օգտվում։ Ամենազավեշտալին ինչն է, երբ խոհանոցում նստում են, խոսում են մարդու իրավունքների մասին, երբ որ գնում են ընտրատեղամաս քվյարկելու, հիշում են իրենց թաղային հեղինակությունը, թե չէ կարողանալ կարող են, բայց դա իրենց անձնական որոշումն է։ Խոհանոցում շփվեք ձեր ընկերների հետ, իսկ ընտրատեղամասում մտածեք մարդու իրավունքի մասին, այլ ոչ թե ճիշտ հակառակը։ Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի հրավերով պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Կիպրոսի արտգործնախարար Էրատո Կոզակու Մարկուլիսի հետ ստորագրվեց փոխընդմռնման հուշագիր Եվրամիությանն առնչվող հարցերի վերաբերյալ համագործակցության մասին։ Կիպրոսի արտգործնախարարը սա նշանակալի քայլ համարեց։ We fully support the European aspirations of Armenia. We fully support Մենք լիովին աջակցում ենք Հայաստանի եվրոպական ձգտումներին եւ հավանություն տալիս Հայաստանի եվրոպական ընտրությանը, որպես Եվրամիության անդամ եւ ապագայում Եվրոպական միության խորհրդի նախագահող երկիր, ես ուզում եմ, որպեսզի իմ գործընկերները, պաշտոնյաներն ու հայ ժողովուրդն իմանան, իրենք լավ ընկեր, հավատարիմ աջակից ունեն Եվրոպական միությունում։ Մենք ամեն ինչ կանենք, որպեսզի նպաստենք Հայաստանի եվրոպական ընտրությանը։ Everything we can to promote this European vocation and the European choice of Armenia. Նախատեսվում է, որ այսօր Էրատո Կոզակու Մարկուլիսը կայցելի նաև ծիծեռնակաբերդ եւ ծաղկեփսակ կդնի հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Կլերագրողների հետ հանդիպման ժամանակ նա խոստովանեց, որ դա սոսկ պարտականություն չէ։ I waited for this moment in order to pay Ես միշտ սպասել եմ այս պահին, սպասել եմ, որպեսզի իմ հարգանքի տուրքը մատուցեմ ամբողջ հայ ժողովրդին։ Իմ այցը ցեղասպանության զոհերի հիշատակի հուշահամալիր պարտականություն է, բայց եւ խոստում, որ տվել եմ Կիպրոսի հայկական համայնքին։ The Armenian community of Cyprus.
Կիպրոսցի Պաշտոնյան անդրադարձավ Թուրքիայի այն հայտարարությանը, թե Թուրքիան կսառեցնի հարաբերությունները Եվրոպական Միության հետ, եթե Եվրոպական Միության խորհրդի նախագահությունը ստանձնի իրենց կողմից ճանաչված Կիպրոսի Հանրապետությունը. If Turkey chooses not to cooperate with the presidency, եթե Թուրքիան որոշի չհամագործակցել նախագահող երկրի հետ, կարծում եմ կվնասի Եվրոպական Միությանն անդամակցելու իր հնարավորությանը։ Սա միանշանակ Եվրամիությանն անդամակցելու հավակնություններ ունեցող թեկնածու երկրի քաղաքական պահվածք չէ, եզրափակեց Կիպրոսի Հանրապետության արտաքին գործերի նախարարը։ Council of Europe reports and assessment should be taken seriously by all parties and all. Մենք կարծում ենք, որ Եվրախորհրդի զեկույցներին եւ գնահատականներին պետք է լուրջ վերաբերվեն բոլորը։ Սա Ֆինլանդիայի արտգործնախարար Էրկի Տուոմիոյայի այսօր Երևանում հնչեցրած արձագանքներ հարցին, ինչպես կմեկնաբանեք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վարքագիծը, ով նախորդին Բաքվում կայացած Եվրանեստի նիստին հղացիր ուղերձում հայերին անվանել է ֆաշիստներ։ Եվ դա այն պարագայում, երբ Եվրախորհրդի ռասիզմի եւ քսենոֆոբիայի դեմ պայքարի հանձնաժողովի զեկույցում Ադրբեջանը նշվում է իբրև երկիր, որտեղ խախտվում են փախստականների, օտարերկրացիների, կրոնական փոքրամասնությունների եւ հայերի իրավունքները։ I think we should always be on guard against abusive language from wherever it originates. Ինչպես ներքին քաղաքականության մեջ, այնպես էլ միջազգային հարաբերություններում մենք բոլորս պետք է զգոն լինենք ընդդեմ վիրավորական ռետորաբանության, անկախ հանգամանքից, թե որտեղից է այն ծագում։ Էդվարդ Նալբանդյանն առավելապես կենտրոնացավ այն հանգամանքի վրա, որ Ադրբեջանը արտգործնախարարի բնութագրմամբ որևէ առիթ բաց չի թողնում Բաքու այցելած օտարերկրյա պատվիրակություններից շանտաժի ենթարկելու միջոցով Ղարաբաղի խնդրին վերաբերող միակողմանի հայտարարություններ եւ գնահատականներ կորզելու համար։ Պարզ է, որ այդ մոտեցումը որևէ ձևով օգտակար չի կարող լինել Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացի համար։ Եվ ադրբեջանական այս փորձերին ճաղացին ջուր լցնելը որևէ օգուտ չի տալիս գործընթացին։ Երորյա ժամկետում քաղաքային իշխանություններից չստանալով որևէ արձագանք, ապամոնտաժող քաղաքացիական բրիգադի շուրջ 2 տասնյակ ակտիվիստները այսօր անցան գործողությունների։ Բանչկա, ոստիկանությունը իր աշխատանքն է։ Ձերը չէ, ձեր ազատի ու գնաց։ Մի շշմեք, ձեր գործն է։ Ամոթ, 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 ամոթ։ Չնայած նախապես հնչած սպառնալիքներին ոստիկանությունը որևէ մեկին բերման չենթարկեց, փոխարենը ֆիզիկական ուժի գործադրմամբ ոստիկանները ակտիվիստներին հրելով, քարշ տալով դուրս էին բերում կրպակներից։ Խախտում ենք օրենքի դիտարկսաբար։ Քաղաքակետ Անդրեաս Ղուկասյանը Երևանի փոխոստիկանապետ Ռոբերտ Մելքոնյանից պահանջում էր ձերբակալել իրեն։ Խախտում եք, խախտում եք։ Դուք չեք ուզում ձերբակալենք։ Ախր ես զարմանում ձեր ակտիվության վրա, որ ուզում եք։ Պիտի ձերբակալեք։ Հա։ Այնքան ենք մնալու, միշտ չձերբակալեք, առնվազն 5 հոգի։ Ծայրահեղ բաների մի գնացեք։ Ոստիկանությունը պատժելու կողմ չի։ Չենք ուզում դες պատժենք։ Մեր խնդիրը, փակում եք ձեր աչքերը այս անօրինական ինքնական շենքերի վրա։ Ուրեմն մեզ պատժեք։ Մենք սխալ ենք։ Մենք սխալ ենք հասկանում մեր երկրում օրենքի գերիշխանության սկզբում։ Ձերքերը բացեք, ձերքերը հանգիստ առած ֆիզիկական ուժ գործադրելու, այդպես հանգիստ քանեք դուրս բերեք։ Հագեց դուրս եկեք։ Քաշում ենք, քաշում ենք։ Ամոթ, Տիգրան Խզմալյանը նստել էր գետնին, հենց արքելապատնեշի առջև, եւ չէր հեռանում։
Հնդվածին թողեք մարդուն, հա? Մի քիչ տարածք թողեք։ Ես շատ հանգիստ եմ եղել, ստացեք ինչ որ զարդեն, պարոն Ֆորմանյան։ Սիրանքյունից։ Դե, չէ, սիրով հրավիրեցին Կարմիր Գորգով նախապես եղեցիկ նամակով եւ այլն։ Իրենք հարցնում են, մենք ցավ զգում ենք, թե չէ։ Սա ամենաթի ցավելին է։ Իրենք չեն հասկանում, ինչ ցավ ենք մենք զգում։ Իրենք ասում են, դուք ձեր ուզածը ստացաք, այսինքն նկարվեցեք։ Իրենք իսկապես կարծում են, որ մենք եկել ենք այստեղ նկարվելու։ Ես ասում եմ, ես նկարող չեմ, ես նկարող եմ։ Որպես որ այս ամենը դեռ սկիզբն է։ Ձերբատալման օրդեր ամեն ինչը պազմեք, ես դուրս գամ տարեք բաժին։ Խնդիր չունեմ։ Ի վերջո, դամ հասարակությունն անօրինական դաշտում կամ իշխանությունն է։ Եկեք։ Ոք էլ եկեք, գնեք։ Ուզում եմ դուրս եկեք։ Բայց ինչ մնա, չորսի ամենը։ Մենք խոսենք։ Դեսի մեր մեջ, լինեք իշխան։ Ես խնդրում եմ հիմա կատարեք իր պահանջը։ Ոնց որ նպատակը ապա մոնտաժելը չէ, այլ շոու անելն է, հասարակություն հավաքելը։ Ինձ բերման, երբ է քաղաքացին ասում, ինձ բերման ենթարկեք, այսինքն այդպես բան ոնց կլինի, դա նորմալ չի ստանա։ Շոուն դուք եք սարքում, որ բերում եք 10 հոգու կամ 20 հոգու դեմ 300 ոստիկաններ, դա է շոուն։ Եթե շոու չեք ուզում, մի բերեք ոստիկաններ։ Իրանք կբերման կենթարկվեն այն դեպքում, երբ որ արդեն վրա կհասնի այն զանցանքը կամ հանցանքը։ Իրանց գործողությունների մեջ մենք դեռ չենք տեսնում ոչ զանցանք, ոչ հանցանք։ Որ մյուսն է։ Ինչու քաշ չէ, մարդը շորուն ինչի՞ չղը, փող ատվել արդեն։ Ինչ եք ճղել։ Դա դա խփել չեմ արել։ Պարոն Վկասյանը շատ լավ գիտի, դա ինչ պայմաններում եղավ եւ ոչ մեկը իր նկատմամբ ֆիզիկական ուժ չի իր առել։ Չէ, վերջում բերեք դեր գրասնի բերետները, բերեք դեր ավտոմատները։ Մենք կհասկանանք, որ դա օրենքով ձեզ դրված է, բայց դուք օրենքը դրել եք մի կողմ։ Չգիտեմ ինչու եք խոսում։ Մի րոպե, ոստիկանությունը նման միջոցառումներին, երբ որ գալիս է, նույնիսկ հաշվեցուցակային զենքը չի վերցնում։ Ինչ ինքնաձիգ, ինչ զենք, ոչ մի զենք։ Մեր ոստիկանները իրենց բարձության վրա են գործեցին համաչափ, իրավաչափ եւ ոչ մի բան չարեցին։ Եթե անօրինական որոշումներն է չպաշտպանեք, շատ ավելի լավ կլինի։ Որ անօր դավոստիկանության խնդիրը չի։ Մենք այսօր բոլորս տեսանք, որ իր իրավունքի համար պայքարող քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում անձեռնամխելի է։ Մենք գալու ենք այստեղ եւ մենք ենք շրջապատելու այս բոլոր բուտիկները եւ ոստիկանությունը մնալու է մեր շրջապատման ներսում։ Հարտակարգ իրավիճակների նախարար Օյեկ փոխնախագահ Արմեն Երիցյանն այսօր Գյումրիում էր։ Նախարարը Շիրակցի փրկարարների հետ հանդիպմանը դատարկաձեռն չէր եկել։ Ծառայության ընթացքում աչքին կաց փրկարարներից ոմանց 50,000-ական դրամով պարգևատրեց ու մարզի փրկարարական վարչությանը մեկ ամենագնաց մեքենա տրամադրվեց։ Միաթել բան են տալիս, այն վիժոկ ոնց է գոչվում։ Գեներատոր։ 30 կիլովատ։ Ամենագնաց մեքենայի կարիք փրկարական վարչությունն ավելի շատ ձմրանամիսներին ուներ։ Ինչու հիմա նախընտրական այս շրջանում միայն հիշեցին, որ մարզի փրկարական վարչությունն ամենագնաց մեքենայի կարիք ունի։ Ես կարծում եմ դուսակցական բոլոր, այսպես ասած, քարոշչական աշխատանքները պետք է դնենք մի կողմ եւ մենք պետք է կարողանանք դրդարական աշխատանքով զբաղվել եւ ազգաբնակությունը պետք է դա զգա, պետք է զգա, որ մենք դա անում ենք, այս ամենը անում ենք ժողովրդի համար։ Ես չեմ կարծում, որ մենք պետք է կապենք այս ամենը ընտրությունների հետ, ամեն ինչ չի կարելի կապել ընտրությունների հետ։ Այսպես ասած, նախընտրական ամենագնացն արդյոք ուշացած նվեր չէ։ Միշտ էլ կարելի ասել ուշացել են, բայց պետք է սկսենք։ Մենք անում ենք այն, ինչ որ կարող ենք անել եւ կարծում եմ, որ եթե դա անեինք 1 տարի առաջ, էլի ուշացած կլիներ, դասենք անցած մեռանեի։ Մի խոսքով կարծում եմ, որ թող ուշացած լինի, բայց մենք մեկ բարդ կատարում ենք եւ պետք է ավելի շատ տեխնիկապես օգնենք բոլորին։ ՕԵԿ-ական նախարարը, քանի որ համամասնական ցուցակում այսպես ասած անցողի համարվող տեղ է զբաղեցնում, ծրագրողները հետաքրքրվեցին Արմեն Երիցյանից, թե վերջինս խորհրդարանական ընտրություններից հետո արդյոք ցանկություն ունի падգամավոր դառնալ, թե գերադասում է շարունակել նախարարի գործը։ Հարաբերս է գերադասում դերձատիս, բայց եթե իմ դուսակցությունը կորոշի, որ ես ընդ որ ես դիտ լինեմ, կարծում եմ, որ իմ քերթությունը հետիքում է, որտեղ ես իրավաբանական դիտությունների դոկտոր պրոֆեսոր եմ եւ կարող եմ օգտակար լինել որպես օրենքին մարմնի ներկայացուցիչ։ Ահա, դե առաջ։
Thank you.